Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն հենց հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգներում արձակվել է աշխարհի ամենամեծ հրթիռը աշխարհի պատմության ողջ ժամանակաշրջանի։ Այնուհետև տարածվեց տեղեկատվություն, որ այն պայթել է թռիչքից ժամեր անց։ Հաշվի առնելով դրա հզորությունը և դրա արագությունը, կարելի է նաև հասկանալ հետևյալը, որ պայթյունը տեղի է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների տարածքից բավականաչափ հեռավորության վրա, և կարելի ասել, որ այդ հրթիռը կարող էր նաև տեղափոխվել այլ մայրցամաք։ Հրթիռը պատրաստել և այն արձակել է Իլոն Մասկին պատկանող ընկերությունը։ Իդեպ նաև պետք է նշենք հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը այս ընկերությունից էր գնել արբանյակներ, և հայկական արբանյակը գտնվում է տիեզերքում և իրականացնում է իր առջև դրված բոլոր խնդիրները։ Հայաստանի Հանրապետությունում կա նրա այդ կապ, և նա էլ ինֆորմացիան երկնքից փոխանցում է մեր պետությանը, այն ինչ որ մեզ պետք է, մենք դա իմանում ենք։ Իհարկե, այս առումով հարևան թշնամական պետությունները ավելի առաջընթաց են ապրել, որովհետև նրանք ժամանակի ընթացքում քայլել են ժամանակի հետ համահունչ, թե բանակում զինվածության մակարդակը, թե նաև այսպիսի կողմնակի զարգացողությունը երկրների համար բերել է բավականին լավ արդյունքի, իսկ երկիրը, որը պետք է գտնվեր պատերազմի մեջ, բնականաբար ամենաառաջինը պետք է ունենա բոլոր նորամուծությունները, որը կարող է իր երկրի համար բերել անվտանգության հետ կապված բավականին լուրջ նպաստումներ։ Եվ այս ամեն ինչի ֆոնին Լեռնային Ղարաբաղի պատերազմի մասնակից գեներալ Սամվել Բաբայանը հայտարարում է հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը գնել է Ռուսաստանից զենքեր, որոնք եղել են մի քանի տասնյակ տարեկան, նույնիսկ օգտագործվել են երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, այսպիսի զինանոցով է զինել Հայաստանը այն ժամանակվա իշխանությունները, և տվյալ զենքերը բնականաբար չպետք է 21-րդ դարի զենքեր, ետ հավասարը հավասարի պես կռիվ տան, դրանց արկերը չի պայթել հիմնականում, եթե 10 արկ են բաց թողել, ապա պայթել են միայն դրանցից երկուսը, և բնականաբար զինվորականության մեջ էլ խուճապ կհարուցվեր, երբ տեսնեին, որ իրենց մեջքի հետևից իրենց մեջքը պահող զենքեր չկա, իսկ թշնամին գրոհումը ամեն ինչով հազարավոր արկեր են իրենց գլխին թափվում անձրևի նման, և Հայաստանը այլ դիմակայելու հնարավորություն թշնամուն ուղղակի չի ունեցել, ինչը որ կարելի է նաև ասել վերջին շրջանում, երբ լինում է ռազմական բախումներ, մենք ունենում ենք լուրջ կորուստներ, սա պետք է հետաքնվի, հասկանանք, թե մենք որտեղ ենք ունենում բաց թողումներ, որտեղ է թշնամին ավելի արագ տիրապետում իրավիճակին, և այս ամենը պետք է շտկվի, քանի որ սրա հետևանքով մենք տալիս ենք տասնյակ զոհեր ու վիրավորներ, որը ուղղակի անընդունելի է այսօրվա պայմաններում, երբ դու պարտություն ես կրել թշնամուցդ, տվել ես մեծ կորուստներ մարդկային, և մի ամբողջ սերունդ ուղղակի հայտնվել է եռաբլուրում։ Եվ վերջին ժամերին տարածված տեղեկատվությունների համաձայն այս տիեզերական թռիչքների և հրթիռների մասին Ադրբեջանն էլ տարածեց տեղեկատվություն, որ իրենց արբանյակային կայանը պայթել է։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում ազգային ժողովում հերթական անգամ խմբակցությունները միմյանց չեն հասկացել, որի հետևանքով ազգային ժողովի անվտանգությունը մտել է նիստերի դահլիճ։ Իրականում ընդդիմությունը փորձեց բողոքի ակցիա իրականացնել, և պատգամավորներից մեկը, որը նախկինում իմ քայլական պատգամավոր էր և հետո դարձել էր Սեր Սարգսյանի կուսակցության անդամ, և որը որ նաև կասկացվում էր իմ քայլը խմբակցության նիստերի ձայնագրությունները Սերժ Սարգսյանի ժամանակին հասցնելու մեջ, նա իրականացնում էր քաղաքական ակցիա և հրաժարվում էր ամբիոնի մոտից հեռանալ, որին հաջորդեց Ալեն Սիմոնյանի հորդորները, նա չընդհարկվեց հորդորներին, և այնուհետև ազգային ժողովի նիստերի դահլիճ մտան մի քանի անվտանգության աշխատակիցներ, որոնք ընդդիմության
ներկայացուցիչներին փորձում էին դուրս հանել դահլիճից, նրանք էլ բռնվել էին ամբիոնից, մի խոսքով ազգային ժողովում շարունակվում է խայտառակ իրավիճակը և նման ազգային ժողով ունեցող պետությունը երբևիցե չի կարող խոսել Ադրբեջանի հետ նորմալ բանակցություններ վարելուց, սա խայտառակություն է երկրի ներսում, որը որ նաև դիտում են օտար երկրներում և մանավանդ թշնամական պետություններում, սա բավականաչափ հասանելի է և նրանք հասկանում են, որ այս երկրում, եթե սկսված է ներքին ատելության մթնոլորտը և այն ավարտ չունի, ապա Լեռնային Ղարաբաղն էլ, Սյունիքն էլ, ամբողջ Հայաստանի տարածքն էլ Ադրբեջանի աչքի տակ է և որևէ մեկը չի կարող այս ազգային ժողովից խոչընդոտ հանդիսանալ Ադրբեջանի գործողություններին, որովհետև նրանք ի սկզբանե նախկիններ ու ներկաներ են, այսինքն ժամանակին թշնամիներ են եղել, հիմա այլ թշնամիներ են, խոսքը քաղաքական թշնամության մասին է և այս ամեն ինչը իրենց թույլ չի տալիս, որպեսզի իրենք այդ ամեն ինչից ավելի հեռուն տեսնեն, բացի սեփական թշնամիներ լինելուց, նաև տեսնեն, որ իրենք գտնվում են մի երկրում, իհարկե այդ ազգային ժողովի ներկաները, պատգամավորներն ու տարբեր պաշտոնյաները, իրենք Հայաստանի Հանրապետությունը երբ ուզեն կարող են լքել, Հայաստանի ժողովուրդն է մնալու այստեղ, կրելու է թե պարտության հետևանքը, թե հաղթանակի բերկրանք, այսինքն ինչ լինի ժողովրդին է լինելու, իրենք կարող են նստել ինքնաթիռ կամ մեքենա և լքեն Հայաստանի Հանրապետության սահմանները հրաժարվելով Հայաստանից, ինչպես որ նաև այսօր անում են որոշ մարդիկ, հայտնի դերասաններ, երգիչներ, նույնիսկ մարզիկներ ընդմիշտ լքում են Հայաստանի Հանրապետությունը, հիմնականում տեղափոխվելով Միացյալ Նահանգներ։ Եվ այս ամեն ինչը իրականացնող պատգամավորները, ովքեր որ եթե մեկ վայրկյան հնարավորություն ունենան Միացյալ Նահանգներում ապրելու, իրենք կթողնեն ամեն ինչ Հայաստանում, կթեռնեն դեպի Միացյալ Նահանգներ, սահման պահողը լինելու է սահմանամերձ գյուղի բնակիչը և կրկին են մարդիկ, ովքեր որ տարապել են, իրենք շարունակելու են տարապել, իսկ երկրի պետական բյուջեից աշխատավարձ ստացողները, որոնք պետք է երկրի անվտանգության և տնտեսական կայունության համար մտածեն, իրենք այլ բաների են դրտված, քան միասնականությունը։ Ալիևը շարունակում է սպառնալիքներ հնչեցնել Հայաստանի հասցեին և նաև Հայաստանի բոլոր ղեկավարների հասցեներին, իսկ այս ամենիչին մենք պատասխանում ենք լրությամբ, ինչը որ